Եվ այսպես կրթության և գիտությանը 2020 թվականին պետական բյուջեից կհատկացվի 158 միլիարդ 92 միլիոն դրամ։ Սա 2019-ի համեմատ ավելի է 18 միլիարդ դրամով կամ 12%-ով։ Համեմատության համար ասեմ, որ 2018-ի հատկացումները ավելի քան 129 միլիարդ էին, 29 միլիարդով քիչ 2020-ի հատկացումներից։ Հաջորդ տարի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը նախատեսված հատկացումները ուղղվելու են 10 ծրագրի իրականացմանը։ 2020 թվականին հանրակրթության ծրագրով կհատկացվի ավելի քան 98 միլիարդ դրամ, 2019-ի 87 միլիարդի դիմաց։ Սա գրեթե 11 միլիարդով կամ 12.4%-ով ավելի է։ Բյուջեից տարական, հիմնական, միջնակարգ հանրակրթության և նախադպրոցական կրթության համար նախատեսված է տրամադրել ավելի քան 89.5 միլիարդ, այս տարվա շուրջ 80 միլիարդի դիմաց, աճը կազմում է 10 միլիարդ 689 միլիոն կամ 13.5%։ Հաջորդ տարի 10%-ով կավելանա մանկավարժների աշխատավարձը։ 2020 թվականի բյուջեի նախագծով մանկավարժների աշխատավարձի ֆոնդի աճը 9 միլիարդ 700 միլիոն դրամ է, որից գրեթե 6 միլիարդը աշխատավարձերի բարձրացման համար է նախատեսված։ Նախնական և միջին մասնագիտական կրթություն ծրագրին կհատկացվի ավելի քան 14 միլիարդ դրամ, 2019-ի շուրջ 11 միլիարդի դիմաց, աճը 2 միլիարդ 640 միլիոն է կամ 22.6%։ Գումարից ավելի քան 12 միլիարդը կհատկացվի նախնական և միջին մասնագիտական կրթություն ստացող 6600 հոգու կրթաթոշակի և ուսանողական նպաստների տրամադրմանը։ Կրթական հաստատությունների աշակերտներին դասագրքերով և ուսումնական գրականության ապահովելու համար 2020-ին նախատեսվում է հատկացնել 780 միլիոն դրամ, 2019-ի 1 միլիարդ 77 միլիոն դրամի դիմաց։ Դպրոցներում STEM կրթության և ռոբոտատեխնիկայի զարգացման իրականացման համար կհատկացվի 671 միլիոն դրամ, 2019 թվականի 352.2 միլիոնի դիմաց։ Իդեպ այդ գումարը նախատեսվում է ռոբոտաշինության 30 խմբակների և ինժեներական 676 լաբորատորիաների խմբակավարների վարձատրության նպատակով, 2019-ի 74 խմբակների և ինժեներական 348 լաբորատորիաների դիմաց։ Մշակույթի ոլորտի համար 2020-ին պետական բյուջեի նախագծով կհատկացվի ավելի քան 15 միլիարդ դրամ։ Ծախսերը նվազել են 126 միլիոնով կամ 0.8%-ով։ Իսկ սպորտի և երիտասարդության ոլորտի համար 2020 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսվում է հատկացնել շուրջ 4 միլիարդ դրամ, 2019 թվականի պետական բյուջեով հաստատված 3.9 միլիարդ դրամի դիմաց։ Ծախսերը աճել են 145.9 միլիոն դրամով կամ 3.7%-ով։ Կրթության, գիտության, սպորտի ու մշակույթի ոլորտին 2020 թվականին բյուջեով նախատեսված ծախսերը այսքանն էին։